Ես Գարանն եմ Հակոբյան, Հերոս Ժորա Մարտիրոսյանի մաման։ Եկել ենք ստեղ, նպատակը այն է ստեղ գալու, այն մասով, որ մենք որպես տուժած վերջի իրադարձություններից, բոլորի աչքի առաջ տեսանելի էր, թե ինչ արեցին մեր հետ, ու կասկածի նույնիսկ մի վարկյան չկա, ու մինչև այսօր մենք չունենք ոչ մի նորություն գործի հետ կապված, ուզում ենք հասկանանք գործի ընթացքը, ինչ կարգավիճակում է, ինչ ընթացքի մեջ է, ու հիմա սպասում ենք, որ դուրս գան մեր հարցերին պատասխանեն։ Գալու նպատակը այսօր է սա։ Չենք մտածում, որովհետև ուղղակի հնարավոր չլինի այդ գործը փակել, որովհետև այդ ամեն ինչ այնքան ռեալ ու տեսանելի է աչքին եղել, որ բոլորը տեսել են, գիտեն իրականում ինչի մասին է խոսքը։ Փակելու մասին չեմ կարծում, որ ինչ-որ փակելու մասին խոսք կարա լինի, ուղղակի ընթացքի հետ կապված ենք ուզում հասկանանք, ընթացքը ընդհանրապես ուր է էլի հասել այդ գործը, ինչ ընթացքի մեջ է։ Դրա համար ենք սա։ Հիմա սպասում ենք, որ դուրս գան մեր հարցերին պատասխանեն, դրանից հետո մեր հաջորդ քայլերը արդեն կհասկանանք ինչ են անում։ Ըստ դրա ինչու են կանոնավորվում բոլորը հասկանալ, տեսանյութերը բոլորի մոտ կան, անկամ այդ տեսանյութերով կարող են գործին հասնել, այսինքն պատրվակ է բոլորին հարցակցնելը, նոր ինչ-որ գիտեք, նայեք, հիմնականում իմ կարծիքով մենք 5-6 դուժով ենք, ովքեր որ կոնկրետ դուժել են, հա, կապտուկներ, կոտրված եւ այլն, հա, ահա մեզ ամենասկզբում են հարցաքննել, այդ ամեն ինչը դեռ արդեն վաղուց կա, ինձ թվում է, որ չգիտեմ արդեն իրավաբանական այդ տերմինները ոնց է, ընթացակարգը ոնց է իրականում ճիշտ, ինձ թվում է, որ ավելի ռեալ կլինի, որ հենց դուժողներին վերջացրել են, մի հատ գործը հիմնական ընթացք ստանա, որովհետև հիմնական գործը կապված է հենց դուժողների հետ, այս դեպքում մեր հետ։ Իհարկե, իհարկե, այո, այո։ Իսկ այնտեղ 30 քանի հոգի, որ պիտի հարցաքննվեն, այնտեղ չգիտեմ քանի հոգի ամնացել, որ չեն հարցաքնվել, դա լայն հասկացողություն է, հնարավոր է, որ ասենք, չգիտեմ, այդ մարդիկ Հայաստանում չգտնվելու պատճառով այդպես էլ չկարողանան հարցաքնվել, կամ էլ հարցաքնվեն, չգիտեմ, X ժամանակ հետո, որը որ մեզ ընդհանրապես ձեռնատու չի։ Միանշանակ մենք պահանջելու ենք, որովհետև դուժողը հենց մենք ենք, ու ոնց որ առաջի պահանջատերը հենց մենք ենք։ Սեպտեմբերի 21-ին, երբ Երևանում տեղ ունեցավ այդ իրադարձությունը, բոլորը ասում էին, ինչու պետք է զոհվածների ծնողների հետ այդպես վարվեն։ Մեկնաբանությունը հետևյալն էր. տեղի էր ունենում պետական արարողակարգ, Նիկոլ Փաշինյանն էր գալիս, և այդ հարթակը պետք է բաց լիներ։ Գիտեք, դա կլինի պետական արարողակարգ, թե սեփական, թե տնական։ Նախ պիտի մի հատ հասկանանք ընդհանրապես խոսքը ինչի մասին է։ Նախ քաշքշելով, նախ տենց անարգելով այդ ընկած տղերքի ծնողներին, ոչ մի արարողակարգ իմաստը կորցնում է, այո, իհարկե։ Ինչ իմաստը որն է, քաշքշելով, հա, ինչ որ տենց անարգելով, ինչ որ խոնարհվեն։ Ես սովորական, ուղղակի սովորական մարդիկ, ուղղակի մտածեք այդ մասով, հնարավոր է տենց բան, որ ասենք այդ զոհվածի ծնողներին տենց այդ կարգի անարգելով ու ինչ-որ հարգանք ցուցաբերեն իրանց հանդեպ, տենց բան հնարավոր է։ Ոչ մի խելոք մարդ, ոչ մի գիտակից մարդ իհարկե կհասկանա էլի, որ այդ ամեն ինչը լրիվ ուրիշ բանի համար է արվում, զուտ փիարվելու, զուտ, չգիտեմ, ինչ-որ պրինցիպներ կա, որ իրանց համար շատ կարևոր է։ Համենայն դեպս ոչ մի հարգալից բան չկա այդ ամեն ինչի մեջ։ Խոսքս ուղիղ ուղում եմ Նիկոլին ու Աննային, այդ ամենացածրախավ ու ամենանվաստ ընտանիքին, չեմ վախենում մեզ բառերը ասելուց։ Բոլոր այդ հատուկ օրերին, որ կուզենաք արարողակարգ անեք, իմացեք, միշտ ընդեղ սպասելու ենք ձեզ, ու անկախ ամեն ինչից, անկախ այս դռներից, հիմա որ ստեղ ենք, անկախ չափերից, մենք ընդեղ ենք լինելու ու ձեզ ընդեղ դիմավորելու ենք ամենավատ ձևով։ Այս ուղղակի որպես կանոն մարդ ու կնիկ միացրել, ասես մցրեք ձեր ուղեղը, այսքան բան։